ստի արակն է, կխոսի ծանր հստակ։ Ձայն նասխերեն, լույսեն գուկա, պարգել է, ծրիչներուն մրա հուրգա, ձայն գարցագեն իրենց պույնեն կիրկն ու գյանք։ Դանիել Վարուժանի դաստիարակ բանաստեղծությունը Պորսո Դադյան վարժարանի աշակերտուհի Լիլիա Ասատուրը նվիրում է իր վարժարանի ուսուցիչներին, ովքեր 1.5 դարի պատմություն ունեցող կրթական հաստատությունում շարունակում են ոչ դյուրին պայմաններում կրթել ու դաստիարակել հայ մանուկների։ Պորսո վարժարաններում ուսանած, ապա այնտեղ ուսուցչություն արած Դանիել Վարուժանը 100 տարի առաջ այս բանաստեղծությունը նվիրել էր իրեն դասավանդած, ապա հետո իր հետ արդեն աշխատած հայ մանկավարժներին։ Մարդկանց, ովքեր 100-ից ավելի տարիներ հակառակ ճնշումներին, ջարդերին, 1915-ից հեղասպանությանը, ազգային ու կրոնական ճնշումներին շարունակում են կրթել ու դաստիարակել սերունդներ։ Եվ այսպես, օր մի երբ որ լազողմը ձեր, մերնելու մոտ և հոգևարք, բից մնալոք, անոր այս մեծ մխիթարանք, ձե իր կյանքը, ձե իր սաներուն մեջ կապրի չեր։ Պորսու հայկական վարժարաններ, կրճատ այսպես կարելի է կոչել մի հսկայական կայսրություն, որն ունեցել է և ունի բազում հռչակավոր հաստատություններ, հազարավոր մանկավարժներ ու աշակերտներ, իսկ ավանդույթներին վերջ չկա։ Հազարավոր արդեն ուսուցչուհիներ, բժիշկներ, ուսուցիչներ, այսինքն ճարտարապետներ, ճարտարապետներ, մենք 150-ամյակի տոնակատարությունների ընթացքում բավական բրբդեցինք, ովքեր գանցելով և բավական կտանք հազարավոր։ Դադյան վարժարանի տնօրենուհի Տիկին Ալիս Բայրամը հպարտանալու առիթ ունի։ Դեռ 1994 թվականին Դադյան վարժարանը մեծ շուկով նշեց իր 150-ամյակը, իսկ 2010 թվականի աշնանը հանգստի ճանապարհեց դպրոցի երկարամյա տնօրեն և 47-ամյա ուսուցչական գործունեություն ծավալած Հերմինե Բենլիոգլուին։ Դադյանը, ինչպես Պորսի շատ այլ ազգային հաստատություններ, հիմնվել է Պորսահայ մեծանուն և բարերար անձանց հսկայական նվիրատվությունների հաշվին։ Նախ 1844 թվականին վառոդի արտադրությամբ զբաղվող, ապա երկար ժամանակ պալատական վառոդապետ հանդիսացող Հովանես Դադյանը Սուլթան Մահմուդ II-ին ուղված դիմումի հավաստումով հիմնադրում է Սուրբ Աստվածածին եկեղեցին։ Այնուհետև իր մահից հետո հայր առաքելի կտակի համաձայն և ժողովրդի օժանդակությամբ եկեղեցու տարածքում հիմնադրվում է երկսեռ վարժարան, որն էլ իհարգանս Դադյան բարերար գերդաստանի անվանակոչվում է Դադյան։ 1958-59 ուսումնական տարում Դադյան նախակրթարանը վերածվում է միջնակարգի և իր առաջին հունցքը տալիս 1960-61 թվականին։ Դադյան վարժարանն այսօր կրթում և հայեցի դաստիարակում է 3 տարեկանից սկսած մինչև ավագ դպրոց 387 աշակերտի։ Ցաներից շատերը արդեն համալսարանական ուսումնառությունից հետո վերադառնում են ուսումնական օջախ, համալրելու դաստիարակների շարքը։ Հերմինե Բենլիոգլուի մանկավարժական կենսագրությունը ևս բացառություն չէ։ 17 տարեկանից կրթի լուծվեցա, ուսուցչությունը սիրեցի և մինչև այսօր նույն դպրոցի մեջ այդ սրբազան ասպարեզը շարունակեցի առանց ընդադումի 47 երկար տարիներ։ Ավանդույթները շարունակում են նաև աշակերտներից շատերը, կրթական հաստատություններ ընդունվելով շարունակելու իրենց ծնողների կենսագրությունը։ Մայրս Դադյանցի ուներ, ես Դադյանցի եմ և դպրոցը շատ կսենեմ, մեր ազգային դպրոցը։ Դադյան վարժարան ընտրելն ու մեծ սիրով այցելելն աշակերտներից յուրաքանչյուրը մեկնաբանում է յուրովի։ Ուսուցիչները մոդիկ են միզի, եթե հարցումը գարցնես, այսինքն քեզի չանց կար, հարցումի պատասխանը կուտան և չանք կտեսնենք կո, և եթե մենք լավ դեղար գիշեինք, ասկալ մեր ուսուցիչներում պատճարով է։ Մեծ նվիրատուների միջոցներով կրթական հաստատությունների հիմնադրման ավանդույթի համաձայն ստեղծվել է նաև Բեժջյան վարժարանը։ Օսմանյան կայսրության շրջանի Գազազ Ամիրա Բեժջյանը Սուլթան Մահմուդի մտերիմն էր և օգտվելով այդ մտերմությունից 1830 թվականին Բեժջյան Էֆենդին հիմնում է այս կրթական համալիրը, որի տեղում նախապես արդեն գործել էր վարժարան, այրված, փլված։ Մեկ տարի հետո նույն Բեժջյան Ամիրան հիմնում է Սուրբ Փրկիչ հիվանդանոցը, 1830 թվականից մինչ այսօր Պոլսայության կրթական ամենամեծ օջախն է համարվում Բեժջյանը։ Ի տարբերություն այլ հայկական վարժարանների, Բեժջյան ունի մեկ պատասխանատվություն ևս իր աշխարհագրական դիրքի պատճառով, այն գտնվում է Պոլսո-Հայոց Պատրիարքարանի հարևանությամբ։
Պատմական Կունկապը թաղամասում այսօր հայկական գաղութ չկա, եւ Պատրիարքարան Մայրամաստվածածին Հայառակելական Եկեղեցի եւ Մայր Վարժարան Եռյակ Միությունը չխախտելու համար Վարժարանն այսօր անում է ամեն ինչ, որպիսի 150 տարվա պատմություն ունեցող Պոլսո Միակ Մայր Վարժարանի դռները բաց պահի։ Մինչև հիմա էլ Վարժարանը ի տարբերություն կրթական մյուս հաստատությունների ունի մեկ առանձնահատկություն. Նրան է տրված Մայր Վարժարան տիտղոսը, որն ուսուցչական կազմը պաշտպանում է ամեն գնով։ Մայր Վարժարան, մոսո մեջ ուրիշ Մայր Վարժարան չի գա։ Վարժարանը գործում է իբրև հայկական մի կղզյակ։ Թաղային խորհուրդը եւ դպրոցի աշխատողները մենք զանազան թաղերը աշակերտներ կգրենք, որպեսի թռնենի սպացմանը 150 տարվան դպրոցը չպագի իր տրները, այսօր 150 աշակերտներով մեր կործին գշարունակենք, դերը գամենա եթե և նբադակ ունինք շարունակելու։ Վարժարանում մինչև հիմա էլ հպարտությամբ հիշում են իրենց շրջանավարտներին, որոնցից շատերը պոլսահայության պարծանքն են։ Արձակագիր, հասարակական գործիչ Մկրտիչ Մարկոսյանը այստեղ է ուսում ստացել, երբ Դիարբեկիրից տեղափոխվել են Ստամբուլ։ Աշխարհահռչակ լուսանկարիչ Արա Գյուլերը մինչև այժմ էլ չի մոռանում, որ բեժդյանցի է։ Վարժարանում մինչ այժմ էլ հիշում են, դպրոցական մի քանի տարի այստեղ է անցկացրել նաև Հրանտ Դինքը։ Լսոքի Հրանտ Դինքը բեժդյանցի է, այստեղ պատկերը գա։ Սադաղը գրնամ ծծնել։ Պողոնկագանաց Վարժարանը ավարդած է Հրանտը, վերջը միջնագարկը Մեզջիան։ Թվականին հիմնադրված Սուրբ Խաչ Վարժարանը տվել է բազմաթիվ հայտնի անուններ։ Նրանց բոլորին հիշում են մեծ հպարտությամբ և ուրախությամբ, ոմանց էլ հիշում են սրտի մեծ կսկիծով, դրանցից մեկն էլ Հրանտ Դինքն է։ Սուրբ Խաչ Վարժարանը հատուկ վերաբերմունք է տածել արևմտյան Հայաստանում ապրած դավանափող գավառացի հայ երեխաների նկատմամբ։ Սուրբ Խաչ դպրևանքն իր առաքելությամբ տարբերվում էր մնացած բոլոր հայկական կրթօջախներից, քանի որ դրա այսպես կոչված հումքն էին հանդիսանում իր իսկ հողում ծնված վերջին մոհիկանները եւ նրանց շարավիղները։ Միմիայն այնադեմ Անադոլիան Անադոլի կավարներն աշակերտ ընդուներն Անադոլի կավարին ցսել է, այսինքն Դիկրանագերդեն, Սեպաստիայեն, Գեսարիայեն, այդտեղի Շրջավանեն եւ գամիշտե անդերի փոլոր Անադոլի փոլոր ամենա հերու դերեն աշակերտան տոներեն։ Տիգրանակերտի Կարապետ Դեմիրյանը Սուրբ Խաչ դպրևանքում ուսանել է 70-ականներին, անցել են տարիներ, բայց նա շարունակում է երախտապարտ լինել այս վարժարանին, որը կյանքի նոր ուղի է հարթել նրա համար։ Եթե այդ դպրոցները չլիներ, ես կարող էի ուսումս չկարողանայի վերջացնել, հետո ստանալ, հայերեն սովորել, իմանալ հայոց լեզուն, քաղաքականություն եւ պատմությունը։ Իսկապես հայլալով շատ մեծ թեր խաղացում էր դպրոցը, բայց իմ կյանքս կարծեմ բոլոր արևմտյան Հայաստանի երեխաներուն կյանքի մի մասն է, մի կտորն է, որը նման նայում եմ մեզանից առաջ ուսանող եղողներն է, սաղնույն ճանապարհով եկել են, սաղնույն պատճառներով, եթե դպրոցը չլիներ, կարծեմ հրանտը չի բիդելար հիմա, որ ինչու մենք հայրենասեր դղամալալով ոնց հիշում ենք, իսկ ավես ինստում եմ, որ այդ դպրոցը իրան վրայալ, այդպիսի մի տեր խաղացեր է։ Դեռ 80-ականներին Հրանտ Դինքը գաղափարակից իր մի շարք ընկերների հետ Վարժարանը տեղափոխել բազում քրդացած ու թուրքացած հայ երեխաների։ Աս Վարժարանը Անադոլիեն առած իր աս հայ զավակները մեծուց ուսում ճամպեց, ունիվերսիտեի գրգեց եւ գամ 14 եվրոպական ամերիկյան աշխարհի 4 կողմերը ուղարկեց։ Բոլոր այդ երեխաներին հայեցի դաստիարակության համար հիմք ծառայած գործիքը հայոց լեզուն էր։
Վաժարանի հիմնադիր երջանկահիշատակ Կոստանդնուպոլսի պատրիարք Գարեգին արքեպիսկոպոս Խաչատուրյանի ազգանպաստ ջանքերի շնորհիվ գոյության իրավունք ստացած հայ դպրության այս դարբնոցում հազարավոր հայորդիներ իրենց ազգային ինքնության կորստից ու զուլումից փրկվել կարողացան, թեև լեզվի պահպանման հարցը մինչև հիմա էլ շարունակում է մնալ խիստ հրատապ և մտահոգիչ։ Դժբախտաբար հայոց լեզվի մեր համայնքային մագարտագին մասին խոսիլ և նախատասության նեգատիվ բանով սկսիլ դժբախտություն է։ Մեզ մի առաջ և շատ ավելի առաջ հայերենը շատ ավելի պարկավաճ վիճակը ուներ, գխոսվեր։ Էրթալեն թերևս անշուշտ է ժամանակի պերմամբ լա տելևիզիոնները, լա ատ էլեկտրական, էլեկտրոնական աշխարը անանք մը իշխելը սկսավ, երբ փոքրամասություն լալով դեղ մը գաբրիկ և իշխող լեզուն տարբեր է, ձեր ատ լեզուն պահպանելու համար բարդավոր եք, ատ խոսանքին թեմ շատ կարևոր աշխատություններ մը անելու։ Լեզվի պահպանման և հայեցի դաստիարակության նպատակով բոլոր վարժարանների ուսուցչական կազմը ջանում է անել հնարավոր ամեն ինչ, որպեսզի մեծացող նոր սերնդի մոտ պակաս չլինի հայի ոգին։ Այդպիսի կտակով են հիմնվել բոլոր վարժարանները։ Ասիկա մեծ կտակ մն է, մենք ալ սաբաղում ուսուցչական և գրթական կազմը լալով դիկրան կարագոզյանին կտակի փոխանցագուտենան առանց հեռանալու մեր աշակերտության ավական լուսավորելու համար աշխատինք կար։ Կարագյոզյան մի տարբերություն շատ այլ հաստատությունների գործում է նաև իբրև գիշերոթիկ։ Արդյան Կարագյոզյան որպանոց ըլալով հիմնվեր է։ Եվ սա բաղուն ալ մենք գիշերոթիկ զավակներ ունինք։ Հարգավ թե ատ գիշերոթիկ զավակները գարկ մը խնդիրներ ալ ունին ընդանիքի դեսագետը։ Ալավիլի սիրի, ալավիլի մայրական սիրի պետքություն ունի։ Այս վարժարանը հնարավորինս թեթևացնում է շատ ընտանիքների հոգսը։ Սա ձևով գրնան բացատրել, գարկ մը դղակը ընտանեկան պայմանները իրավեսալ նյութական ձևով քիչ մը դգարան։ Գարկ մը դղակը ալ հիրու գնստին, ամեն օր արտալ և կալ անոնցամալ ալավիլի դժվար գլլա։ Պայց մեզ ամասլության ընդանական պայմանները լավ չեն։ 1913 թվականի դեկտեմբերի 20-ին կիրակի օրը Կարագյոզյան ներդրները բացեց հայտնի մեծ բարերար Տիգրան Կարագյոզյանի կտակի համաձայն։ Մինչ այսօր էլ դպրոցի ուսուցչական և տնօրենության կազմը շարունակում է իրագործել կտակի պատգամները։ 1913 թվականին 220 աշակերտով բացված Կարագյոզյան գիշերոթիկ վարժարանն այսօր շարունակում է իր գործունեությունը 124 աշակերտով, որոնցից 13-ը գիշերում են վարժարանում։ Կարագյոզյան բարերարի թողած կտակի շնորհիվ հարյուրավոր հայ երեխաներ շուրջ 30 տարի հնարավորություն ունեն ողջ ամառ մեկտեղվելու և հայեցի ուսումը շարունակելու արդեն ամառային ճամբարում։ Ստամբուլի քնալկղզում հաստատված Կարագյոզյան կազդուրման կենտրոնում նրանք հավաքվում են տարբեր շրջաններից, ընտանիքներից, անցկացնելու իրենց ամառային հանգիստը։ Երեխաներ, որոնցից ամեն մեկն ունի ուրույն ճակատագիր, դժբախտություններով ու ուժերով լեցուն։ Քարինը Բիտլիսում բնակվող վերջին հայ ընտանիքներից մեկի զավակն է, որը 6 տարի առաջ հաստատվել է Ստամբուլում։ Թեև հողագործ հայրը տարվա մեծ մասը շարունակում է անցկացնել հայրենի քաղաքում, ընտանիքի ապրուստը հոգալու համար։ 9 երեխաներից, որտեղ ավակը 27 տարեկան է, 3-ն այս ճամբարում են ոչ առաջին անգամ։ Մյուս երկու քույրերը, Այլինը և Մանուշը, տարիքով ավելի փոքր են։ Ճամբար այցելելու համար պարտադիր չէ լինել Կարագյոզյանի աշակերտ։ Այլինը և նրա քույրերը ուսանում են Գալֆայան վարժարանում։ Հաճախ է հանդիպում արևմտահայ գրողների ստեղծագործություններում։ Իսկ ուտարի պատմական ճեմարանը, որ այսօր գրում է Գալֆայան վարժարան անվանումը, իր պատերի ներսում կրթել է բազմաթիվ հայ մտավորականների։ Հենց այստեղ է Հակոբ Պարոնյանը դասավանդել Պետրոս Դուրյանին։
Այս վարժարանը գործում է արդեն 3-րդ հարյուրամյակների խաչմերուկում։ 1866 թվականին Սրբուհի մայրապետ Գալֆայանը հիմնադրեց վարժարանը Ներսես Վարժապետյանի օգնությամբ։ Նախ, որ մնացած երեխաները Սրբուհի մայրապետի ջանքերով մեկտեղ են բերվել, եւ սակայն նման տները հնարավոր չէր երկար պահել եւ անհրաժեշտ էր վարժարանի վերածել։ Այս ցավս կսեմ, ուրիշ վարժարանի մեջ կարելի է ուրիշ հայ վարժարանի մեջ պոլիսինները գիտեմ կամ մի քանի հատ հոսկետուրս գրնան կարելի է ուրիշ պայմաններով 20 տարի ուսուցչություն ունենալ, բայց Գալֆայանի դուհուն հետ ուսուցչություն ունելը դարի մը անգամ եթե ենես շատ ավելի մեծ փորձառություն է, շատ տարբեր է։ Մինչ այսօր սկզբունքային ուղղությունից չշեղվելով Գալֆայանը շարունակում է գործել եւ հյուրընկալել նաեւ որբ երեխաների։ Այլ այս ուսուցիչները մի նորմը շատ կպարգանավոր, եթե այսպես շարունակվի ըստեղոր մեր կիշերոտիկ պարժարանի աշակերտները մեղուն, աշակերտույներ են, կեզի ոսկե բիդի գրգեմ կսեղոր, չես կմնար հոսկենավ, անագտարնակ ասեղոր, որ ոչ աստեղը իմ դունս է, թուք կարելի ուրիշ պարժարան գրնակ աշխատիկ, բայց ոսկե չեմ գնար հերանալ։ Մեկ այլ վարժարան հպարտանում է արդեն արևմտահայ գրականության այլ չխամրող աստղով։ Միսակ Մեծարենցը իր վատ առողջության պատճառով կիսատ թողեց ուսումը կենտրոնական վարժարանում։ Այս կրթահամալիրի ցանկացած շրջանավարտ անգամ առօրյա կյանքում իր ուսումնառության մասին խոսելիս փոքրինչ վերևից է նայում մյուսներին, եւ դա պատահական չէ։ Այսինքն, երբ որ ասենք կենտրոնականցի ենք, միշտ ավելի ուշադրություն կրաված ենք, քանի որ միշտ մեծերուն գրողներուն դբրոց է եղած հոս եւ այսինքն ամեն մարդ Մեծարենցին դբրոցը, Աջարյանին դբրոցը, այսինքն ոչ միայն բոլսահամայնքին համար, այլ նման աշխարհի համար նույնն է, այսինքն ուր որ էր տակ եւ գետրոնականցի ենք ասենք, արդեն ավելի ուշադրություն կգրավենք կգարձեմ։ 1886 թվականի շրջանի պատրիարք Ներսես Վարժապետյանի շնորհիվ ստեղծված կենտրոնական վարժարանը համարում են Զարթոնքի շրջանի ծնունդ։ Նրան նեցուկ եղան համայնքի անդամները թե նյութապես, թե բարոյապես։ Կենտրոնականի առավելությունն ու տարբերությունն այն է, որ համայնքը ավագ դպրոց չուներ, կար միայն Բերբերյանը, որ մասնավոր էր, սակայն կենտրոնականը բացվեց իբրև ազգային։ Իբրև արդյունք Զարթոնքի գրնան կսել, կենտրոնականը բացվեցավ։ Գիտեք, 1850-ականներն հետո Զարթոնքի շարժումներու արդյունքներ եղան, թե մամուլի մեջ, թե վարժարաններ, թե թատրոն եւ այլն, կենտրոնականն արդյունքն է ասում։ թվականին վարժարանի հայկական երաժշտության դասախոս նշանակվեց Կոմիտաս վարթապետը, որը կար ժամանակում դպրոցի 108 սաներով կազմեց Կուսան երգչախումբը։ Կար ժամանակում այն արդեն 300 հոգանոց էր եւ փայլուն համերգներ էր տալիս Պորսում, ոչ միայն հայուն գնդերների համար։ 1886 թվականին հիմնադրված Պոլսո կենտրոնական վարժարանն իր պատմության ընթացքում միայն 2 անգամ մեծ դադարով է ժրնավարտներ տվել։ Ժրնավարտների հունցքում 1897-ից, ասել է թե Համիդյան ջարդերից հետո, մինչ 1903 թվականը կենտրոնականը ժրնավարտներ չի ունեցել։ Այսպես պատահեց նաև 1915 թվականին։ Հայոց ցեղասպանության տարում ևս կենտրոնականը մնաց առանց ժրնավարտների, եւ այսպես մինչև 1920 թվականը։ Կոմիտասի հիմնած երգչախումն էր ունեցավ նույն ճակատագիրը, ինչ կենտրոնական վարժարանինը։ Որոշ դադարներից հետո այն մինչև հիմա շարունակում է գործել, արդեն կրելով իր մեծ հիմնադրի անունը։ Գուսան երգչախումը եւ կենտրոնական վարժարանը ամբողջական հայլին են պոլսահայության եւ թուրքահայության ողջ ընթացքի՝ զրկանքներ, ճնշումներ, Զարթոնքի փայլատակումներ, դժվարին, սակայն համառ ու պատասխանատու երթ։ Այդ երթի միջնաբերդերից մեկն էլ հենց այն վարժարաններն են, որ շարունակում են գործել։ Վարժարանների շուրջ համախմբվածությունը պոլսահայության կայունության գրավականն է։ Միշտ կապված կմնան, արդեն եթե հայկական վարժարան ուսանած են, անոնք համայնքեն հերացնել շատ կարելի չլար, կամ միության մգերթան հետևին
Ձևով մը դբրոցկը վերաթարնան իբրև ուսիչ կամ իբրև ձնողք օրմը անպայման համայնքի հետ կապ կունենան եւ հետս է դե իրենց ինքնության ավելի դեր ավելի զորավոր անցեր կհասնի։ Սակայն դրանով հանդերձ դիմագրաված դժվարությունները թույլատրել են հայկական կրթօջախների դերը։ Իրենց նախքին թերը չունին այլևս։ Նախաբես ավելի մշակույթի օրաններ էին, բայց այսօր քիչ ավելի այդ գաբը դգարացավ։ Այսօր բաճարները գնան շուշտ համաշխարհայնացումը, հետո մենք ոս թե բնակչության TV տեսակետ է եւ թե նյութաբես դգարացանք, դգար վիճակի մեջ ենք այլևս, աշակերպչյան TV-ն արդեն հայտնի է, թբրոցներու TV-ն հայտնի է։ Մյուս կողմից էլ շարունակվում են նոսրանալ հայ ուսուցիչների շարքերը։ Մասնագիտական պատրաստվածության պակասը նյութական կարիքները շատերին չեն բերում հայկական վարժարաններ։ Նորեն դարբեր հարց մնե, օրինակ Թուրքիո մեջ հայ ուսուցիչ պատրաստելիք վարժարան ու չկա։ Հիմա հայերենի ուսուցիչ պատրաստելու ունիվերսիտե մը չկա։ Ես ունիվերսիտեն վկայի վեցա եւ եկա թվաբանություն, ֆեն, ֆիզիկ, տվի։ Կարտացի, իշտե սովորեցա, եկա ինձ բեդությունը սավ գրնաս այլևս տուն ուսուցչական ասպարես ընդկրգել եկա։ Սակայն հայերենի համար գրեթե ծեր ըսած աս շրջանեն այսօր միայն եւ միայն իրենց դպրոցի մեջ արած կրթությունով կոհանալիք անոնք որ պիտի գարենային իրենց վստահիլ որ թասարան մտնան եւ հայերեն ավանդեն անոնցով կոհացան։ Երկրի կրթական օրենսդրությունը պարտադրում է բոլոր ուսուցիչների թուրքերենի պարտադիր իմացություն, իսկ թուրքերեն լեզու, Թուրքիայի պատմություն առարկաների դասավանդումը, ինչպես նաև փոխտնօրենի պաշտոնը, պարտադիր վստահվում է ազգությամբ թուրքի։ Կրթական նախարարության կողմէ ուղարկված թուրք մշակույթի դասերու ուսուցիչներ, որոնք են թուրք քրագանություն, թուրք պատմություն, ասոնք ուղագի pedagan պաշտոնյաներ են, որոնք մեզի գուղարգվին։ Նրանք հերքում են, թե հայկական վարժարանում ներկա են իբրև վերակացու և պետության լիազոր։ Եթե տարեվերջյան հաշվետվություն պահանջեր պետությունը, ապա կընդունեի լրտես լինելու փաստը։ Սակայն նման բան չկա, ես արդեն 3 տարի է փոխտնօրենուհի եմ և ինձնից ոչ ոք հաշվետվություն չի պահանջել։ Ամեն դեպքում այդ ներկայությունը կա, իսկ դպրոցական ծրագրերում անգամ սեփական պատմության ուսումնասիրումը իրականացվում է թուրքական պետական պատմագիտության խիստ գծած սահմաններում։ Վարժարանների գոյատևման հոգսը համայնքը կրում է իր ուսերին, հակառակ նյութական դժվարություններին չզլանալով միջոցներ հայթայթել նրանց գործունեության համար։ Երբ մեր ցերքեն ատկալվածները առնվեցան, տեսակ մը ձորագը տխմվեցավ, չուր չհոսեցավ, այսինքն նյութական եկամուտ չունեցանք, եւ մենք սկսանք դպրոցներ կոչելու։ Այսօր նեղության մեջ ենք։ Իստանբուլի մեջ մեր հայ համայնքը բադրաստ է աստվրոսներով պասպահելու համար իր կսագեն առատ հատուցումներ անելու։ Մենք կելնանք մադաղներ գնենք, ամեն թվրոց օրմը ունի եգեղեցին անշուշտ է անվան օրերուն, ընդհանրապես այդ օրերը գլնա, եգեղեցական արարողությունները վերջը գսարկենք սիրո սեղաններ, որպեսի այդ մեր նվիրադու անսնավորությունները, որոնք մեր Թուրքիո տարածքին մեջ քիչմը իրենց կորձը բարի լավ ընդացող անսնավորություններ են ասոնք, եւ անոնք կուքան կգանչեն, կհրավիրենք եւ անոնց մեջ ընդհանրապես մեր բյուջեին մեծ քանակը կստանանք։ Հայաստանի Սփյուռքի նախարարությունը հնարավորության սահմաններում բարոյապես եւ որոշ այլ միջոցներով զորակցում է Պոլսո հայկական վարժարաններին։ Մենք ընդհանրապես կազմակերպչական խնդիրներ ենք լուծում, տեղեկատվություն ունենք փոխանակում, նրանց ենք բերում, տանում, կազմակերպում, դիմավորում, օգնում, որպեսզի նրանք մասնակցեն այն ամենին, ինչ որ պետք է։ Միաժամանակ ցավով ես պետք է նշեմ, որ վերջին 20 տարիների ընթացքում անկախությունից հետո որևէ ձևով արևմտահայերենով դասագրքեր Հայաստանում չեն ստեղծվել եւ բնականաբար դպրոցներին կարող էին եւ չարաչարկվել այն ամենը, ինչ նրանք ակնկալում են։
Միայն այդքանով է հնարավոր լինում զորակցել Պոլսո հայկական վարժարաններին։ 16 ուսուցիչ է եկել եւ վերապատրաստվել 2 տարվա ընթացքում, որը ես կարծում եմ քիչ թիվ չի, որովհետեւ մենք ուրիշ տարածաշրջաններից հազիվ կարողանում ենք 2-3 մարդ բերել, նկատի ունենալով այս առանձնահատկությունը, թուրքական իրավիճակը եւ նրանց կողմից ստեղծված արհեստական բարդություններն ու դժվարությունները, մենք փաստորեն առանց մեծ աղմուկի այդ ուսուցիչներին բերում եւ վերապատրաստում։ Հարյուրամյակների ընթացքում հայկական վարժարաններում ուսուցանել են տարբեր գաղութներից Հայաստանի ժամանած մտավորականներ, ուսուցչապետեր։ Սակայն հիմա այլևս երկրի պետական կարգն ու օրենքները դժվարություն են ստեղծում նման գործունեության համար։ Արդասահմանի շրջանավարտները պետք է հոս թիմում գդարեն Փարսակույն Ոսման Գաճարին եւ իրենց դիպլոմը վավերացվի։ Երկար խնդիրներ են ադոնք։ Ուրեմն ինքնազարգացումով գլնա։ Պոլսահայության ավանդական համայնքային կյանքում վերջին 20 տարիներին որակական փոփոխություն եղավ։ Հազարավոր հայաստանցիների հոսքը նոր մարտահրավեր է համայնքի համար, սակայն հայկական վարժարաններն այդ մարտահրավերների դիմագրավման գործում անզոր են եւ մեկուսացված։ Խնդիրը ցանկությունն է չէ, այլ երկրի օրենքները։ Ես գտական նախարարությունն եւ վարչապետին վահանջեցի, որ Քոնը արդարություն դան մեր դպրոցների մեջ հյուր աշակերտ լան հայաստանցի աթիերախաները անոն խոստասան բաներ մանելու որտեղ իրենց օրենքի մեջ փոփոխություն պետք է անեն եւ այդա թյուրին չեսին եւ դա գավին գսպասենք թե ինչ փոփոխություն միտնեն որբեսի փոխանակ այդ հայաստանցի մանուկները երդասատները ասենք փողոցի մեջ բդդելու քան դպրոց քան մեր համանքեն ներս կարողանան կորս գտնել եւ բզիկները ուսանին մեր դպրոցներում մեջ։ Ադիգա մեր բադիար քարանին, այսինքն համայնքին հարցներ նախարարին աս հարցը դարինք։ Ես ատտանոները մեկը եղած եմ։ Սա հարցը մեր թիմացը ելավ։ Ադ հայդղակը երբ հոս Թուրքիո մեջ, Իստանբուլի մեջ գեցության հարց ունին երբ այն այդեն խնդիր գծակի գոր։ Մենք վերջին կանոնակիրի օրինակ մղարկեցինք քրտական տնօրենության, որում մեջ գա Բոլսո մեջ կամ Թուրքիո մեջ գտնվող հայաստանցի դղոց մեր վարժարաններում մեջ ուսանելու իրավունքը դրվելու փապակը։ Բայց օրենքը գսե որ թրքահպադակ եւ հայկական անցյալ ունեցող, այսինքն թրքահպադակություն պետք է ունենա ձնողքը կամ դրան որ մենք կարենանք առնել ասիկա արքելք մնե ավելի առաջ այսպիսի թիմում մնալ չէին կրնար կդարել եթե ադիգա ընդունեցին անպայման ցևով մաս պիտի հաջողինք ասելով գխարի շատերն այն համոզմունքին են որ հայաստանցի երեխաների մուտքը հայկական բաժարաններ հնարավորություն կտար լեզվական փոփոխություն ստեղծել աշակերտության շրջանում լավ գնալ որ իրենք ալոսլային մեզի հետ քանի որ իրենց հայերենը ճշփախտաբար այսօր մեր աշակերտներուն համար մայրենի լալե քիչ մտածած է ոչ բոլորովին բայց մի քիչ տածած է իրենք շատ հանկիս թրքերեն գնան խոսի բայց այլենի մեջ կդժվարանան երբեմն գկարձեմ որ հայաստանցիներու ներգայությունը այդ ուղությամբ մեզի շատ օգնական կլար բոլոր դնորենները սալ գփապակինք որ այդ տղակը մեր մեջ առնենք մեզի համարալ շատ օգտակար է եւ թե իրենց այդ տարիքի դուղում ուսումնական իրավունքն է արդեն դպրոցը հայկական դպրոցը հաջախել իսկ Պոլսահայությունը եւ մատաղ սերնդի դաստիարակության գործին լծված ուսուցիչները շարունակում են դժվար առաքելությունը միլիոնավորների մեջ մի քանի տասնյակ հազար հայերի ու հատկապես երիտասարդության լեզվի պահպանման երբեմն էլ անհույս թվացող գործը Տնորեն Հայկ նշանը շեշտում է, որ լեզվի հարցում կարևոր դեր վերապահված է ընտանիքին։ Զորոնակ ես տիկանագերցի եմ, այդ ես 4-րդ տեսարան մինչև հոն գարտացի, սակայն մեր դունը հայերեն կխոսվի, տիկանագիր դուներ իր փարփարը։ Անիգա հայ դունին գեցվածքներ, հայ դունին իրեն ծկված ժառանգը կորձածելու գերբներ։ Մեր հայրերը, նախահայրերը իսկապես այդ սրբությունները պահպանեցին։ Լեզուին գորուստնալ արդեն ինքնության հարց է։ Պատճառները որոշ են, դղան իր ընտանիքին մեջ չգարնե այդ ինքնությունը, ընտանիքներու մոտ
անշուշտ դգարացում մը գահայերեն լեզվի հանդեպ, ինքնության հանդեպ, բավական մեծ հարց է ադիգա այլևս, բոլոր սպիրքի մեջ։ Օրս տորե մեծ անգում ասեմ լեզվի հանդեպ, երդասարտության մեջ նամանավանդ, և հարգավասիկա ձնողներեն տերևս գախում ունի, ձնողները նախկին բոլսայությունը չի գա որովհետև, նախկին բոլսայությունը մեծամասնությունը քաղտած է, ներկա բոլսայության հիմը Անադոլի են վերջին 30 տարիներ ընթացքին քաղտող հայ ժողովուրդն է, հայ ագումբն է, որոնք հայերենի շատ ալձանոտ չեն, ասոնց հայերենը սորվեցնելեն ավելի սիրցնել մեր բարդագամությունն է, կարծեմ մենք ալ այս գործի մեջ շատ չգրծանք հաչող իլ տերևս, ասալ խոստովանիլ պետք է։ Նախ և առաջ թող խոսինք ուզենք, ամենն առաջ մեզ համար կարևորակույնը այդ է, քանի որ առանց խոսելու որքան ալ գիտնան լեզուն, պիտի չաբրի, այսինքն սղալը ալլա գսենք հոգ չէ, մի նեղվիք խոսեցեք, քրագանությունն այդպես, այսինքն քրագանությունը սորվելու համար լեզվի առաջ խոսելու պետք ունի, օրական խոսակցության մեջ եթե թերանա դղան, ինչպես քրագանություն պիտի դասավանդենք, որ արդեն հայ ըստ քալերը սարվենք, կարելի է մայրենին շատ լավ չեն գրնար, որ խոսի լգավարդը այդվի մայրենիով, բայց հայ գսկանգոր, հայուն դոնը գսորվինգոր, եգեղեցին գենալը գսորվինգոր, իմանալը գսորվինգոր, պատմությունը քիչ թե շատ գսորվինգոր, շատ կարևոր է ասում։ Շատ կդեղում, որ եվ աչկեմ սկնեցվի գոր, աս շատ կհուզեգոր ձեզ, չգրսանք տալ մեր զավակներուն, հիմա ասունք մեր թորներն են, բայց մեր զավակները օտար բաժանամթրին։ Հակառակ այս դժվարությանը պոլսահայությունը փարված է հայոց գրերի գյուտի 1501-ի առիթով մեծ ընկոմիտասի մշակած «Ով մեծասքանչ դուլեզուն երգի ոգուն»։ Անգամ այսօր Պոլսում հայկական երգչախմբերի կատարմամբ այդ երգի բառերը հնչեցնում են անխտիր բոլորը, և շատերի համար այն հավասարազոր է ազգային քայլերգին։